Ռուս-ամերիկյան բանակցություններում Իրանի հարցն է։ Տպավորությունն այնպիսին է, որ Մոսկվան հանձնում է Իրանին։ Ես նման կերպով չէի գնահատի, որտեղ նախ Իրանը Մոսկվայի կամ Ռուսաստան-Իրան հարաբերությունները հաշվի առնելով փոխադարձ պարտավորությունները այն մակարդակի վրա չեն, որ ես նկատի ունեմ Թրամփի հետ ուղիղ այդ համաձայնությունը։ Բայց դա այն մակարդակի վրա չեն, որպեսզի մեկը մյուսին հանձնի։ Իսկ Ռուսաստանը որևէ անվտանգային մասով որևէ պարտականություն, պարտավորություն չունի Իրանի հանդեպ։ Թրամփը խնդրել է Պուտինին միջնորդ հանդիսանալ իրանական հարցում։ Տեսեք, այստեղ շատ կարևոր է, որովհետև Թրամփի պաշտոնավորման շրջանը ուրեմն բավականաչափ կարևոր ժամանակահատված է լինելու Իրան-Արևմուտք եւ Իրան-Իսրայել հարաբերությունների համատեքստում։ Այսինքն խնդիր է դրված Իրանից Իսրայելի համար Իրանից բխող բոլոր սպառնալիքների հարցերը լուծել։ Եվ եթե դա տեղի չունենա դիվանագիտական հարթությունում, ապա չի բացառում, որ դա ունենա ռազմական հարթություն։ Հիմա նախորդի անցած օրերին մենք տեսանք, որ առաջին փորձը կարծես թե ուրեմն իրանական կողմից Միացյալ Նահանգների հետ երկխոսելու առաջին փորձը ձախողվեց տարածաշրջանային երկրներից մեկի, եթե չեմ սխալվում, Պարսից-Արաբական երկրներից մեկի միջոցով Թրամփի նամակներ ուղղվել Իրանի գերագույն հոգեբաններին, առաջին արձագանքից դատելով կարծես թե Իրանը մերժել է այդ բանակցելու առաջարկը եւ չի բացառում, որ Ռուսաստանին այս հարցում Ռուսաստանին դիմելու հանգամանքը պայմանավորված է իհարկե նաեւ Ռուսաստանի կշռով եւ Ռուսաստանի ազդեցությամբ եւ նաեւ Ռուսաստանի դերակատարմամբ Իրանի հետ կապված մի հատկապես միջուկային ծրագրի հիմնախնդրով։ Այստեղ կարևոր է նաև թե Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները ինչքան առաջ կգնան, այնինչ երեք է մեկնարկել, ակնարկս այդ մասին է, եւ երկու մտնեն Կովկաս։ Դե Իրանը երևի հենց այստեղ է առանցքային համարվում, չէ՞, Իրանի հարցը մի փոքր այլ տեսանկյունից պետք է դիտարկել, այսինքն Իրանի խնդիրը դա ավելի Միացյալ Նահանգների մերձավոր-արևելյան քաղաքականության համատեքստում է, այլ ոչ հարավկովկասյան, եւ այստեղ ես անդրադառնալով ձեր այդ երեկվա բանակցություններին, կարծես թե դրանք չնայած կողմերի բնական է, որ ցանկացած նման բանակցության գնահատականները բավականաչափ բուն կողմերը միշտ անգամ շատ հաճախ ուռճացված դրական է ներկայացնում, բայց ես չէի շտապի այդքան դրական որակել, որովհետև կարծես թե ամենասկզբունքային հարցը, որ փորձ էր անում ամերիկյան վարչակազմն առաջ մղել, դա մեկամսյա հրադադարի հաստատումն էր, որը ըստ էության չի ստացվել, հա, ինչ որ մի ուղղությամբ էներգետիկ ենթակառուցվածքներին չթիրախավորելու եւ այո, ծովային ուրեմն թիրախներից հրաժարվելու մասին է, բայց հիմնական կարծես թե պայմանավորությունները չկան, իսկ սա նշանակում է, որ process-ը բավականաչափ բարդ է ընթանում։ Դա ես նկատի ունեմ Վաշինգտոնի, միգուցե նաև անսպասելի ակտիվությունը Կովկասի ուղղությամբ, հայտնի գրառումը ազգային անվտանգության հարցերով Թրամփի գլխավոր խորհրդատուի, որ ստորագրեք համաձայնությունը Բաքվին ուղղված եւ ազատ արձակեք պատանդներին ու ռազմագերիներին։ Դա ինչ որ բանի մասին չէ։ Դա խոսում է ինչ որ բանի մասին, դա կարծես թե եզակի անդրադարձներից էր Միացյալ Նահանգների վարչակազմը, այո, առաջին ըստ էության անդրադարձներ թեմային, բայց այստեղ ես երկու հանգամանք կառանձնացնեմ, առաջինը նախ այն, որ այդ այսինքն միջազգային բազմաթիվ անդրադարձների համատեքստում, որը իմ գնահատում եւ կարծես թե այդպես էլ կա Հայաստանի կողմից իրականացված տնային աշխատանքի արդյունքում էր, այսինքն կարծես թե փորձ է արվել անակնկալի բերել Բաքվին, միաժամանակ համաձայնելով այդ երկու հոդվածների հետ փաստաթղթի ուրեմն այդ ադրբեջանական կողմի առաջարկները եւ զուգահեռաբար նաեւ միջազգային հանրության ուշադրությունը այսպես շատ
մեծ մասշտաբով ներկայացնել գործընթացը, որտեղ միանգամից երկու կողմերի հայտարարությունից հետո մենք տեսանք տասնյակ երկրներ ողջունեցին process-ը, որը կարծես թե անսպասել էր եւ նյարդայնացել է Բաքվին եւ այս արշավի կազմակերպման համատեքստում բնականաբար չի բացառում, որ առաջինը այդ Միացյալ Նահանգների անդրադարձը հենց այդ համատեքստում է, երկրորդ իհարկե չի բացառում, որ քանի որ կա խնդիր, եթե կողմերը գնում վերջնական արդեն համաձայնագրի փաստաթղթի ստորագրման, կա միջնորդի, այսինքն ստորագրման վայրի խնդիր, այդ ինչու ոչ նա միջնորդի խնդիր, որը ուրեմն կտրամադրի հարթակը ստորագրման, չի բացառում, որ Միացյալ Նահանգները փորձում է այդ դերակատարումը ինքը ստանձնել, բնականաբար դրանով նաև նպաստելով եւ մեծացնելով Դոնալդ Թրամփի հեղինակությունը, այդ իր արճակած խաղաղության, իրենց արդեն ամերիկյան խաղաղության օրակարգի համատեքստում։ Վաշինգտոնի կողմից այդ միջամտությունից հետո Բաքուն հետ քայլի նշաններ է ցույց տալիս, եթե համաձայն ես իմ այդ ձևակերպման հետ, եւ նաեւ նորություն էր ինձ համար այդ ադրբեջանցիների հետախուզում հայտարարելը, որոնք ապրում են արտերկրում, մեկ տասնյակից ավելի մարդկանց մասին է խոսքը, որոնց մեջ է նաեւ Հեյդար Ալիևի ժամանակ Միլի Մեջլիսի նախագահ Գուլիևը։ Ես դա այդ ֆոնին եմ դիտարկում, հաշվի առնելով, որ Գուլիևը ապրում է Միացյալ Նահանգներում, Բաքվում էլ ընթանում է հայ պատանդների եւ ռազմագերիների դատավարություն։ Նայեք, այստեղ մեկ այլ խնդիր կա, այսինքն փաստացի Միացյալ Նահանգները մտել է խաղի մեջ եւ դե Բաքուն է խաղը առաջարկում։ Չէ, Միացյալ Նահանգները մտել է խաղի մեջ, Բաքուն տեղավորվում է այդ խաղի համատեքստում։ Որտեւ տեսեք, եթե Միացյալ Նահանգները մտել է խաղի մեջ եւ հստակ կոնկրետ հարցեր է առաջադրել, ստորագրել Հայաստանի այդ փաստաթուղթը եւ նաեւ ազատել ուրեմն գերիներին, հա, բնականաբար հաշվի առնելով Ադրբեջանի կողմից վերջին ամիսներին գործադրվող ջանքերը Միացյալ Նահանգների հարաբերությունները վերանայելու ուղղությամբ, ինչ եմ կարծում, որ Ադրբեջանը կգնա կտրուկ քայլի, եթե Վաշինգտոնը հետևողական լինի, Ադրբեջանը կգնա ուրեմն մերժելու, հա, որտեղ էլի կշերքի նժարին տարբեր խաղադրույքներ, հիմա կբացատրեմ թե ինչ։ Այսինքն եթե այնուամենայնիվ Միացյալ Նահանգները հետևականությունը դրսևորում մտնում է խաղի մեջ եւ պահանջում է, որպեսզի այդ մարտիկ այսինքն մեր այնակիցներն ազատ արձակվեն, բնականաբար Բաքուն էլ փորձել է օգտվելով իրավիճակից իր առաջարկներն անել, որպեսզի պատասխան դրա, օրինակ իր համար կարևոր անձինք Միացյալ Նահանգներից արտահանձնել Բաքվին։ Հիմա թե ինչու չի կարող Բաքուն մերժել, շատ պարզ պատճառով տևական ժամանակ է, արդեն մի քանի ամիս Ադրբեջանը փորձում է հատկապես Իսրայելի ջանքերով Միացյալ Նահանգների հետ նոր որակի հարաբերություններ ձևավորել եւ անգամ խոսքի գնում Ադրբեջան-Իսրայել Միացյալ Նահանգներ առանցքի ձևավորման, որը թե անվտանգային տեսանկյունից Ադրբեջանի եւ թե ընդհանրապես տարածաշրջանային ազդեցության տեսանկյունից բնականաբար Ադրբեջանի կշիռը շատ ավելի կբարձրացնի, այսինքն երբ որ գա պահը ուրեմն սակարկելու եւ կշեռքի նժանին դնելու թե Ադրբեջանի համար որն է կարևոր Հայաստանի հետ ինչ որ հարցում կրկին կամ Հայաստանի ուղղությամբ ինչ որ հարցում զիջում անելը թե Միացյալ Նահանգներին մերժելը կարծում եմ այստեղ այն աստիճան կարևոր է Միացյալ Նահանգների հարաբերությունների նոր որակի հարաբերությունների հաստատումը, որ գուցե Բաքուն գնա անգամ այդ դատավարության թատրոնից հրաժարվելու ուղղությամբ։ Այսինքն կան վկայություններ, որ Ադրբեջանը գնում է պայմանագիրը վիճեցնելու ճանապարհով։ Թե փաստացի վերջին օրերին այդ ապատեղեկատվությունը սահմանային լարվածության հետ կապված դրա մասներ կան։ Ես այնուամենայնիվ, եթե դուք նկատի ունեք, որ Միացյալ Նահանգների
միջամտությունից հետո Ադրբեջանը զիջում է կամ թուլացնում է Հայաստանի նկատմամբ ճնշումները, ես դա չեմ նկատում, հակառակ միտումն եմ անգամ նկատում, որ Ադրբեջանը մեծացնում է ռազմական ուժի սպառնալիքի գործադրման այդ միջոցով ճնշումը եւ նպատակը ուրեմն կարծես թե Հայաստանի կողմից այս խաղաղության համաձայնագրի ստորագրմանը միտված արշավը այս պահին ուրեմն դադարեցնելն է, հակառակ դեպքում անգամ Բաքուն կարծում որ պատրաստ է որոշակի սահմանափակ էսկալացիայի, ուրեմն այդ օրակարգը այս պահին չեզոքացնելու համար, որտեղ Ադրբեջանի համար այս պահին որևէ ուրեմն Ադրբեջանի համար այս պահին որևէ կարևորություն չունի Հայաստանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրումը։